Ճիշտնասած առաջինը հենց հնչեց իմ անունը, Անդրեն էր հայտարարում աղջիկների տասնյակը, երբ որ առաջինը ասեց իմ անունը, 2012 Ալինա Հովսեփյան։ Ալինա Հովսեփյան։ Այդ պահին չեմ հիշում, ինձ զգացողություններ ունեի, շատ հիշում եմ, որ ահավոր լարված էի, խառնված էի իրար, անգամ ճանապարհը չէի գտնում, թե ոնց պետք է իջնեմ, նստեմ դահլիճում, այդքան խառնված էի։ Այս անգամ երգի ոճառումով կտրուկ փոփոխություն եմ արել, ընտրել եմ ռոքի մեջ ավելի գործ, Էմպիրայի խմբի «Որոգայթ» երգը։ Երգը շատ իմ սրտով է, շատ սազում է իմ ձայնին, համապատասխան է, փորձերը ընթանում են շատ լավ, իմ սրտով, իմ ուզածով, շատ լավ է անցնում ամեն ինչ։ Ինձ թվում է, ռիսկը պետք է միշտ ամեն տեղ, ես իմ առաջին հարցազրույցի ժամանակ էլ նշել եմ, որ եթե երգի չես, իրական երգի չես, ապա ամեն ոճում կարող ես ներկայանալ, ինձ թվում է, սա հենց այդ դեպքն է իմ պարագայում, սիրում եմ կտրուկ փոփոխություններ անել և ինձ թվում է, լավ կստացվի։
Շնորհակալություն։ Ալենա ջան, շնորհավոր։ Լարվածությունը թիմը մի քիչ կարա անցնի։ Շատ էր զգացում, որ լարված էր։ Ունտրում եմ, լավա, որտեղ անհանգստանում ես։ Եթե նույնիսկ չհիշես, կարծում եթերով տեսած կլինես, ինչ առասարակ ռեակցիա էր ժյուրի մոտ քո առաջին ելույթի ժամանակ, ինչ տեսակ էներգետիկա էր փոխանցել, այդ համ նրանից էր, որ լավ ես տրամադրում քո հանդեպ, համ նրանից էր, որ այդ տրամադրվածությունը հետո արդարացնում ես քո ելույթով, քո տված էներգետիկայով։ Ես իհարկե չեմ ուզում այնպիսի բաներ ասեմ, որ Էրիկի վերջնական կարծիքի վրա ռադիկալ ազդեցություն ունենամ, բայց համենայն դեպս մի քիչ գոնե ասեմ ներկայիս զգացողությունները։ Նկատում եմ, որ դու կարողանում ես երկել, նկատում եմ, որ այն Ալինան, որ անցել է այս փուլի զուրտ, չի անցել, բայց ինչ-որ մի բան կա բեմի վրա, որոնց որ հարմոնիայի մեջ չլինի իրար հետ։ Ես չեմ համարում, որ մարդիկ ամեն ինչ պետք է լավ անեն, և եթե երգչուհի է, ամեն ինչ պետք է լավ երգի։ Կարծում եմ, որ մարդ ամեն դեպքում, ամեն ոլորտում ունի իր տեսակը, և իր տեսակին մոտ բաներ, և ոչ մոտ բաներ։ Այս վիճակը, որ դու ստացել էիր, կարող ես մի ելույթով սխալ տպավորություն մոտը ստեղծվեց, բայց իմ մոտ տպավորության, որ այդքան քոնը չէր։ Շնորհակալություն։ Ոչ մի ու ամեն ինչը շատ ճիշտ էր։ Ես Ալինա ջան, դուք շատ տպավորվեցիք ինձ վրա, շատ մեծ տպավորություն թողեցիք Հալելույա երգով, որտեղ մենք այստեղ հիշում ենք ինչ էստեղ կատարվում, և դա ձեր ոճն էր, ձեր երգն էր, և դուք ամենի այդ երգի մեջ դուք էիք, դուք տաղանդավոր եք, դուք կարողանում եք երգել, բնականաբար դրա մասին չի խոսքը, բայց ինձ էլ է թվում, որ սա ձեր երգը չէր, սա ձերը չէր, հասկանում ես, այդ ամեն ինչը, որ ասում ես, դիս բալանս է, դիս գարմոնիան, դրանից էր, որ երկը ձերը չէր, և դրա համար այդ կատարումը չէր, որը դու կարողանում եք, պոտենցիալ ունեք, որով կարող եք ելույթ ունենալ, որը մենք լսել ենք արդեն, այսքանը։ Շնորհակալություն։ Շատ հետաքրքիր է, որ 16 տարեկան աղջնակը այսպես հասուն տեմբր ունի, հասուն գեղեցիկ ձայն ունի, համամիտ եմ ժյուրի անդամների հետ, գիտես, լինում է կյանքում, հիմա առաջի փուլում կարողացար փոխանցել, այս փուլում ինչ-որ տեղ փոխանցեցիր կամ չփոխանցեցիր, հետագայի համար կուզենայի խնդրել քեզ, որ այդ ներքևները դու այսպես թե այնպես շատ գեղեցիկ ունես, ներքևի նոտաները, շատ մի սեղմի, որովհետև սեղմելուց ինտոնացիոն դու ինքդ ցումես, ամեն ինչ շատ նորմալ էր, հուզմունք դել տեղին էր, որովհետև այս փուլը այն փուլն է, որ բոլորս ենք հուզվում, հատկապես դուք էլ եք հուզվում, այնպես ես անում, ամեն ինչ ուզում ես անես, որ հավանության արժանանաս, որպիսի քո ղեկավարը ընտրի քեզ, ապրես, շնորհավոր։ Շնորհակալություն։ Ալինա, Էրիկ, ձեր որոշումը, Ալինան քարյակում է, թե ոչ։ Նախ, ասեմ, որ ինչ ասվեց հիչ առաջ, ամեն ինչ շատ ճիշտ էր, առաջին ելույթի ժամանակ ցավոք սրտի հնարավորություն չի եղել բազմաթիվ ելույթներ ձեր լսել, որպեսի կարծիք կազմել շատ ավելի մեծ, դրա համար հիմնվելով այն առաջի ելույթի, որը մեզ շատ ուրախացրեց և տրամադրություն տվեց, այսօր մի փոքր ամեն դեպքում թույլ էր այն ելույթից, ես այսօր պետք է իդեպ շատ անկեղծ լինեմ, որովհետև եթե սովորաբար փորձում եմ այնպես անել, որպեսզի չնեղացնեմ մասնակցին եւ այլն եւ այլն, այսօր ինչ ասելու եմ, ձեզ համար եմ ասելու, խնդրում եմ ընդունեք, որովհետև եթե մենք թիմ ենք, անկախ նրանից մենք այսօր կաշխատենք թե ոչ, որ ամեն ինչ չի վերջանում X ֆակտորով, վաղը կրկին էլի միասին ենք լինելու, ու ուզում եմ անկեղծ լինել ձեզ հետ, այսօրվա ելույթը այդքան էլ հաջող չէր, այսօր տոնայնությունը կարծես ցածր էր քեզ համար, խեղճանում էիր ներքևներում, ու տպավորությունն այն էր, որ ինչ-որ սարքած ձայն է ներքևներում դուրս գալիս, ես կուզենայի ավելի թրիչք լիներ ձայնի, այլ ոչ թե սխմել ձայնի վրա,
Երկը շատ բարդ երկ է, ինձ թվում է 16 տարեկան աղջկա համար, որովհետև պետք է մտնել հոգեվիճակի մեջ, իսկ տեքստը եւ այլն եւ այլն շատ խորն են ու շատ ծանրն են այս պահին քեզ համար, բայց դու դրա միջով անցար, ինձ թվում է, եւ ինչքան էլ Էրիկ, որոշումը ձեր, Ալինան քարյակում է, թե ոչ։ Այո, այո, այո։ Շնորհակալություն շատ։ Ալինան քարյակում է,